Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հայաստանի Հանրապետության ներկա իշխանությունները ունակ կլինեն Հայաստանի Հանրապետության շահերից բխող եւ ընդունելի պայմաններով խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ։ Այստեղ եւս 3 շրջափուլի ցուցանիշ է բերված, եւ եթե հունվար 23 թվականն է, 1 տարուց ավել այդ ցուցանիշը 10.6% նշել էին միանշանակ այո եւ 19.8% նշել էին ավելի շուտ այո, այսինքն մոտ 30% կարծում են, որ ունակ կլինեն, ապա այժմ այս ցուցանիշը նվազել է եւ միայն 8.7% է կարծում, որ ունակ կլինեն խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ Հայաստանի համար եւս ընդունելի պայմաններով։ Եվ եթե տեսնում ենք 18.2%-ը նշում է, որ ավելի շուտ ոչ եւ ընդհանրապես որ միանշանակ ոչ նշել է 48.8%-ը, այսինքն մոտ 67%-ը նշում է, որ այս կառավարությունը, այս իշխանությունը իր ունակ չեն լինի Հայաստանի համար շահերից բխող պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ։ Սա շատ կարևոր ցուցանիշ է, կարծում եմ, թե ինչպեսի կարծիք ունեն մեր իշխող կառավարության մասին ընթացիկ եւ